որպես գործատու կխնդրեմ ներկայացնեք, ինչպես է վերաբերվում ընդհանուր առմամբ նախարարի հրամանին, ինչ է կանելու հոկտեմբերի 1-ից հետո, խնդրեմ։ Շնորհակալություն գործարարների միջտվար զանգվածի անունից, ուզում եմ անհամաձայնությունս հայտնել նախարարության դիրքորոշման հետ, չի կարելի արդարացնել առողջապահական որևէ գործողություն նախարարության ադմինիստրատիվ գործունեության ընթացքում իրավական սխալ որոշումներ կայացնելու հետ կապված ոչ մի գործատու համաձայն 133 հոդվածի աշխատանքյունից գրքի իրավունք չունի թեստի բացակայության կամ պատվաստման առկայության դեպքում աշխատողին ազատի իրավունքից։ Ես ռեստորանների ասոցիացիա ՀԿ էջում տեղադրել եմ այն պարզ գործողությունների տրամաբանությունը, որը գործատուն պետք է անի պաշտպանվի օրենքով այս կատարվելիքի հետ։ Ուրեմն նախարարի հրամանը վաղը կարող է հնչել այսպես. Բոլորը պետք է կրեն գլխարկ, ես մի քիչ բանանեմ, հա, պարզացնեմ այս միտքը, և նախարարի հրամանը չի կարող վերադաս օրենքներ և մարդու իրավունքների հիմնարար ազատությունների դիրքերը խախտել։ Այսինքն ցանկացած մանիպուլյացիա մարդու օրգանիզմի հետ կատարվում է համաձայն Նյուրնբերգյան կոնվենցիայի իր մարդու հոժար կամքի և մարդու համաձայնությամբ, չի կարելի միջամտել և արգելել իրեն աշխատել այդ հիմնավորումներով։ ես մի կողմ թողնեմ առողջապահական բաղադրիչը և վերադառնամ այն միջոցներին, որ հիմա նախարարությունը բերում է։ Ուրեմն անցած տարի վատնվել են միլիարդավոր դրամներ կոնտակտավորներին չեզոքացնելու համար, իսկ հիմա պարտադրում են մարդկանց ամսական 30,000 դրամ տալ տեստին։ ուրեմն կրկնում եմ, անցած տարի առողջապահության նախարարությունը այնքան վատ է կատարել իր տնային աշխատանքը և այնքան վատ է դիմակայել այս արհավիրքին, որ միլիարդավոր դրամներ ծախսվել են հյուրանոցներում կացարան ապահովելու համար պարզապես կոնտակտավոր մարդկանց։ ես հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը ստացել է $500,000, որպեսզի իր իսկ տեստը մշակի։ մենք չտեսանք այդ տեստը, այսինքն էֆեկտիվ աշխատանք կատարելու փոխարեն արդեն որերորդ տարին է առողջապահության նախարարությունը հանդես է գալիս անտրամաբանական, ոչ հիմնավորված քայլերով։ մի քանի օրինաձգ գծեր դրա օրինակներն են, ես չանվանեմ դրանց որոնք են, և այս օրինագիծը հապճեպ կարված և հապճեպ արված, ես ասեմ, պարզապես հազարավոր բողոքարկումներ է ստանալու և գործատուների և աշխատակիցների կողմից։ մեկ անգամ ևս բոլոր գործատուների ուշադրությունը հրավիրում եմ նրան, որ մեր էջին հասարակական կազմակերպության ռեստորանների ասոցիացիա տեղադրված է այն պարզ քայլերի հերթականությունը, որը պետք է անել, որպեսզի դուք օրենքով պաշտպանված լինեք և լինեք օրենքի առաջ ճիշտ և շիտակ։ չի կարելի 60 տարեկան, 65 տարեկան կանանց, որոնք մեր բնագավառում տասնյակ հազարավոր աշխատատեղեր են զբաղացնում, հիմնականում ունեն առողջական խնդիրներ, պարտադրել իրենց 60-70 հազար դրամ ստացած աշխատավարձից 30,000 դրամը ծախսել տեստի վրա առողջապահության նախարարի կամ արդարադատության նախարարի կամ Հայաստանի Հանրապետության որևէ կառույցի ԿՄ հաճույքով։ սա անթույլատրելի է և սա բարձրացնելու է բողոքների մեծ ալիք։ շնորհակալություն։